զուգայցերի շրջանակում այժմ գտնվում ենք շուրջ 2 ամիս առաջ հիմնված Դավիթ Անհաղթ այգում, մոտ 80%-ը հիմնման աշխատանքները իրականացվել են, վերևին փոքր հատվածում ընթանում են շինարարական աշխատանքներ, որը իրականացնում է Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի աշխատակազմի կողմից, եւ խնդրեմ, տեսեք այգու տեսքը, տեսեք խիստ արժեքավոր ծառատեսակների գեղեցկությունը, նրանց աճը եւ պատկերացրեք ընդամենը 1-2 տարի հետո ինչ հրաշք այգի ենք ունենալու այս վայրում, որը տասնամյակներ շարունակ վերածվել էր աղբանոցի։ Նստարաններին նստած հանգստանալով հիանում ենք մեր կանաչապատման աշխատողներից, որոնք ամեն օր եւ ջրում են, եւ սրսկում են, եւ մաքուր են պահում։